Այսօր կատարում է այն, ինչ որ ես սպասել եմ 40 տարի, ցավում եմ, որ իմ գոլեգաները, իմ վարպետները այսօր մեզ հետ չեն, բայց ինձ հանգստացնում է նա, որ Կասկադ համալիրը ավարտուն տեսք պետք է ստանա։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր ճարտարապետ Կասկադ համալիրի համահեղինակ Ասլան Մխիթարյանը շատ ասելիք չունի։ Տեսնում է, որ շուտով մարդիկ կտեսնեն Կասկադը ավարտուն տեսքով ու երջանկանում այդ փաստից։ Կասկադի բարձունքում քարքարոտ այս տարածքում առաջիկայում 1000 տեղանոց համերգասրահ ու ժամանակակից արվեստի թանգարան կլինեն։ Այսօր առավոտյան Էնդի Վիլյամսը երգում էր տարվա լավագույն օրը երգը։ Ես այդ երգը վայելեցի առավոտյան, երբ նախաճաշի ընթացքում սուրճ էի վայելում, եւ դա ամենևին պատահականություն չէր։ Ես ինքս ինձ ասացի, սա լավ նշան է։ Այստեղ թանգարանը կլինի, այստեղ նորակառույց հատված բերող դուռը, վերևում 1000 հոգու համար նախատեսված դահլիճը, դիմացը չքնաղ տեսարան։ Ժան-Միշել Վելմոտը դետալ առ դետալ պատկերացնում է, ինչպիսին է լինելու քարքարոտ այս հատվածը մի քանի տարի անց։ Այստեղ կլինի այդ կառույցը ու բոլորս կկարողանանք վայելել այդ հաճույքը։ Մենք պայքարելու ենք, որպեսզի այս նախագիծը լինի անթերի եւ որպեսզի դուք բոլորը դրանով հպարտանաք։ Կասկադն ավարտուն տեսքի բերելը Երևանի առաջնահերթ խնդիրներից է տասնամյակներ շարունակ։ Մեկ տարի առաջ Գաֆէսչյան հիմնադրամը մայրաքաղաքին վերադարձրեց 2000-ականների սկզբին իրեն փոխանցված Կասկադի վերնամասի հողատարածքը։ Քաղաքապետարանը երկար քննարկեց, ինչ անել այդ հատվածում ու ինչպիսի վերջնական տեսք հաղորդել Կասկադին։ Ական բուրըն քննարկումներ էինք ունենում մեր ճարտարապետական խորհրդում եւ չկար գեթ 1 նախագիծ, որի վերաբերյալ մեր ճարտարապետները, մեր ճարտարապետական խորհուրդը միակարծիք էր։ Հիմնականում կարծում եմ դա գալիս է նրանից, որ մենք բոլորս Կասկադին վերաբերում ենք մեր ուրույն ձևով։ Մենք իրեն սիրում ենք մեր ուրույն ձևով եւ ամեն մեկս ունենք մեր պատկերացումը, թե ինչպես պետք է ավարտվի այս համալիրը։ Երևի 5-6 քննարկումներից հետո մենք հանգեցինք մի բանի, որ ճարտարապետական շրջանակում որքան որ լայն լինի, որքան նեղ լինի, հայական չի, լուծումը չենք գտնելու եւ որոշեցինք հարցնել մարդկանց։ Հենց ակտիվ քաղաքացի հարթակում տեղադրված քվեարկությունը դարձավ վերջնական որոշման հիմքը, ասում է Ավինյանը, չթաքցնելով այսօր էլ ընտրված նախագծի վերաբերյալ կարծիքները բնավ միանշանակ չեն, բայց ինչ որ կետում պետք է ավարտվի քննարկումն ու սկսվի աշխատանքը։ Եթե այդ որոշումը այս կետում մենք չկայացնենք, կանցնի եւս 20-25 տարի, կգա Երևանի քաղաքապետ նոր գիտամեթոդական նոր խորհրդին կներկայացնի մի բազմաչարչար ճանապարհով անցած մի նախագիծ, որը կրկին շատ կտրուկ քննադատության կենթարկվի։ Այսպիսով քաղաքի կենտրոնի այս հողատարածքը պետք է ինչ-որ կերպ վերադարձվի քաղաքացուն։ Դա արվել է համայնք մասնավոր համագործակցությամբ, վերակառուցումը իրականացնի GTB Development SPN։ Ես ինքս լինելով երևանցի եւ մասնավորապես բնակվելով Կասկադի հարևան շենքերում շատ ուրախ եմ եւ իմ համար շատ լավ է այս գաղափարը եւ այս նախագիծը, որ վերջապես Երևանի սրտում գտնվող այս վերքը կբուժվի եւ մենք ունենանք գեղեցիկ եւ ավարտական Կասկադ։ Ակնկալվում է, որ երևանցիներն ու հյուրերը մայրաքաղաքի ամենաճանաչելի այցեքարտը ավարտուն տեսքով կտեսնեն 4-5 տարի հետո։ Արուսյակ Կապուկչյան, Սամվել Գալստյան, Ռադիոլուր։